Տիկին նախագահ, մեծար գործընկերներ, շնորհակալ եմ պարոն Յանչային տեղեկությունների համար եւ Ֆրանսիային այս նիստը հրավիրելու համար։ Ողջունում եմ մասնակցող հարթակներ նախարարներին Հայաստանի եւ Ադրբեջանի։ Խորը ափսոսանք ենք հայտնում լարվածության սրման եւ resulting from violence last year in Nagorno-Karabakh. Զոհերի Brazil extends its solidarity to the victims. Բրազիլիան ցավակցություն է հայտնում զոհերի եւ վիրավորների ընտանիքներին։ Մենք խորապես ափսոսում ենք, որ վիրավորներ եւ զոհեր կան նաեւ ռուս խաղաղապահների շրջանում։ Դատապարտում ենք միակողմ գործողությունների օգտագործումը։ Բնակված տարածքների, բնակելի տարածքների նկատմամբ հարձակումները, որոնց հետևանքով տասնյակ մարդիկ են զոհվել, այդվում քաղաքացիական Նանզինգ եւ ռուս խաղաղապահների նման հարձակումները վտանգում են փխրուն կայունությունը, որը ձեռք էր բերվել 2020-ի հրադադարից հետո։ Ողջունում ենք երեք համաձայնեցված հրադադարը եւ կողմերին կոչ անում ապահովել քաղաքացական բնակչության անվտանգությունը եւ իրավունքները եւ խուսափել իրավիճակի հետագա սերացումից։ Բրազիլիան վերահաստատում է իր աջակցությունը Ադրբեջանի ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության։ Մենք հասկանում ենք, որ ընդհանրիկ ճգնաժամը այն վեճի շրջանակում է տեղի ունենում, որը մի քանի սերունդ արդեն շարունակվել եւ հազարավոր մարդկանց կյանք է արժեցել, խորացնելով համայնքների միջև անվստահությունը եւ բացասական վերաբերմունքը։ Սակայն շատ կարեւոր է խուսափել վրեժխնդրության տրամաբանությունից, որը չափազանց հաճախ է նախկինում կերակայել և ծերնպահ մնալ քաղաքական կարգավիճակը ուժով փոխելու փորձերից։ Տիկին նախագահ, մենք վերահաստատում ենք մեր կոչը, պետք է ամբողջովին բացել Լաչինի միջանցքը, քաղաքացիական բնակչությունը պետք է առանց խոչընդոտների սննդի և տեղորայքի հասանելիություն ունենա, և այլևս չպետք է դինեն էլեկտրաէներգիայի և հիմնական ծառայությունների մատակարարման խափանումներ։ Բոլոր կողմերին կոչ ենք անում գտնել մեխանիզմներ կանխելու համար մեկուսացումը եւ հետագա լարվածությունները եւ բախումները։ Մարդասիրական օգնության առաքումը Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի կողմից եւ Լաչինի միջանցքով եւ Աղդամի ճանապարհով այս շաբաթվա սկզբներին դրական նշան էր։ Այն պետք է առանց խոչընդոտների շարունակել։ Միայն դիվանագիտությամբ եւ բանակցություններով հիմնվելով միջազգային իրավունքի վրա եւ ՄԱԿ-ի կանոնավորության սկզբունքների վրա հնարավոր կլինի տևական խաղաղության հասնել։ Բրազիլիան վերհիշում է 2020-ի նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարությունը եւ վերահաստատում իր աջակցությունը Եվրոպական միության կողմից իրականացվող միջնորդության, Ռուսաստանի Դաշնության եւ ԱՄՆ-ի կողմից իրականացվող միջնորդական ջանքերին։ Շնորհակալություն։